Ծանոթացեք իմ ընկերուհի Յանան։ Մենք որոշել ենք ամուսնանանք։ Սահակ, արի գնանք, ես քեզ ասելու բան ունեմ։ Սահակ, ի՞նչ ենք անելու։ Հիմա թողնելու ենք, որ Կարենս ամուսնանա այդ լրբի հետ։ Քո դաստիարակած տղեն, հա, դու էլ մտածի։ Ինչի՞։ Էդ ի՞նչ ձև եմ դաստիարակել։ Լոխ, լոխ էր դաստիարակել։ Գնամ մի քիչ չիպս բեր։ Կարեն, բալես, ես հասկանում եմ, որ դու հիմա գտնվում ես քո սեռական հասունացման գագաթնակետում և քո տղամարդկային հորմոնները առաջացնում են ցանկություն, որն էլ իր հերթին պայմանավորված է քո գենում գոյություն ունեցող կենդանական բնազդով, իսկ բնազդը ձգտում է բավարարվելու։ Բայց դու պետք է հստակ գիտակցես, որ քո սոցիալական վիճակը քեզ լրիվ հնարավորություն է տալիս քո այդ ցանկությունները բավարարելու տարբեր եղանակներով։ Մամ, կներես, բայց բան չհասկացա։ Արա, մերդ ասում ա, աղջիկ դոմփելու համար պարտադիր չի ամուսնանաս։